var 3-ում Այսօր պիտի պետք է որ փորձենք ինչ որ ձևով ամփոփել Ուր ենք, ուր ենք գնում։ Ինչ հնարավորություններ ունենք հաշվի առնելով այն մեծ ցավը, այն բոլոր եղած մարտահրավերները, չդաթարող խնդիրները, ռոբլեմները, ինչի միայն չդաթարող, այլ նաև զարգացող։ Թվում է պիտի ազգովի ողջ ճողովրթով ողջ հասարակությամբ հայացները սուղենք ապագային եւ մտածենք քայլ քայլ գործողություն ար գործողություն ինչպես ենք փորձում շդկել ուղել մեր մեճքը հայաստան երկրի իմիջից սկսած մեր յուրաքանչյուրի անհատապես արժանապատվության զգացողությամբ ավարտված թվում է մենք հիմա պիտի ազգովի զբաղված լինեինք դրանով հայաստանում արցախում սփյուռքում Սակայն փորձցույց է տալիս, որ մենք շարունակում ենք գտնվել աճող, զարգացող խնդիրների հորձանուտում մի կողմից եւ մյուս կողմից, իսկ çapերը չճանաչող, Երևակայության բոլոր սահմանները անցած ստի բավական մեծ հոսքի ժամանակաժամանակ ճուղավոր հոսքերի։ Ստիպված ենք 1 անգամ եւս։ Այսօր երկար մտածելուց հետո Թեման ինչին պիտի նվիրված լինի, հասկացանք մի partզ բան, եւ ինքս կողմնակից էի նրան, որ մեկ անգամ եւս փորձանենք վերադառնալ էքսկուրս անել Ղարաբաղյան բանակցային գործընթացի հիմնական փուլերին՝ մեկ հույս ունենալով ընդհանմը։ Որ մեր հանրության այն հատվածը, որը այսքան ժամանակ դեռ այսքան ժամանակ անգամ հիմա շառնակում է խափված մնալ։ Անկամ այն պարագայm եւ այդ խափված մնացող հարցության մեջ կարելի է բաժանել երկու խումբ՝ մարդկանց, մարդիկ, ովքեր ուզում են խափվել եւ կարեւոր չի մոտիվացիան։ Որտեւ այդ մոտիվացիաները կարող են տարբեր լինել ճազմելով արցյունքի վրա։ եւ մարդիկ, որոնք իրապես են խափված, գոնե այդ մարդկանց մեկ անգամ եւս ուղերձը տալ Նաշել, փորձել միասին զերծել, բացատրել ու միասին հասկանալ, որտեղ էինք, ուր ենք հասել, ուր ենք գնում։ Որովհետև մենք ունենք մի աննախադեպ իրավիճակ, եւ երկրի իշխանության նրա ղեկավարի ամբողջ հույսն ու ապավենը խախտված ժողովուրդն է, նրա խախտված երկար մնալու հնարավորությունը եւ այդ հենարանը չհասկանալով, չպատկերացնելով, ուզած թե չուզած, շարունակում է իր քանդարար գործունեությունը։ Հետևաբար, եւս մեկ փորձ, մեկ փորձ ամբողջ պատկերը հասկանալու, ընկալելու, պատկերացնելու փորձ կարելի ասել ինչի համար՝ երկուս ու կես տարի անընդմեջ ամենօրյա կտրվածքով հետևել ենք, բարձրացնել ենք Արտաքին քաղաքականության առնչվող բոլոր խնդիրները իրենց բոլոր ներփություններով փորձելով հասնել մեր հանրությանը, հասցնել նրան այն միտքը, որ մենք važ ճանապարով ենք գնում, փորձել ենք, արել ենք, իրականացրել ենք։ Դա արել ենք ամենօրյա կտրվածքով ապատերազմի ողջ շրջանում ունենալով բոլոր այն սահմանափակումները, որը իր հետ վերում է մեր պատերազմը եւ իրավական օրենսդրական ակտերը փոխող հայտարարված տարաբնույթ իրավական արկահավիճակներից անկամ այդ պայմաններում փորձել ենք այդ բոլոր ուղertsները հասանելի դարձնել հետապնդելով մի քանի նպատակ առաջինը անկախ ով ու ինչքան է սիրում, չի սիրում, փորձել օկնել պատկան մարմիններին, տեսնել այն, ինչը թվում է չեն տեսնում առնել այն գործողությունները, ինչը թվում է չեն պատկերացնում, չեն պլանավորում, փորձել օգնել սեփական պետությանը օգտագործելով այն ճափաbaşıնը հնարավոր խոսքի, որը կարելի է անգամ այդ իրավիճակում։ առել ենք։ կանգնեցինք բացահայտ կատաստրոֆայի առաջ։ Կործրեցինք պետության հայրենիքի ինչ որ հատված կործրեցինք ու կործնում ենք արժանապատվության զգացողություն անվտանգության ողջ համակարգը բայց պարզվում է անգամ այս պարագայում պետք է մեկ անգամ եւս անդրադառնալ հուշել խոսել զերծել բացատրել երբ հողը հոսում է ոթքերի տակից ուղակիորեն հոսում է ոթքերի տակից բայց ընդունելով բանաձևը որ ցեփական հանրությունից ներաթեքս որևէ հատվածից կապ չունի սակավաթիվ մեծաթիվ չեն վիրավորվում այլ փորձում են հետ աշխատել եւ փորձում են իրականում միասին ճշմարտության թելը գտնել այսօր մեկ անգամ եւս փորձում ենք փորձում ենք խնդրելով եւ փորձում ենք նաեւ մի քանի ամենաեական ակսիոմատիկ ճշմարտությունների վրա ուշադրություն դարձնել Ինչ կօգտագործեմ այսօրվա խոսքում։ Ինչին կհղվեմ կամ կանդրադառնամ, դրանից յուրաքանչյուրը կա բաց դաշտում, կարելի է ցածել, քարթալ եւ ոչ թե որեւէ մեկի հերթական շահարկմանը սпасել։ Որովհետեւ հենվելու եմ եւ ամբողջ շթանկ առսելու եմ ուղագիորեն փաստերի վրա։ Այն փաստերի որոնք հանջայնացվել են եթե վերաբերում է բանկային գործընթացին այն փաստերի, որոնք գաղտնազերծվել են այս տարիների ընթացքում որպիսի ուղղակիորեն ունենալով այս ամենը եթե կապ չունի ինչ պատճառով երբևէ փորձ չէ կարել վերցնելու եւ ինքնուրեն կարթալու ունենanak իրավիճակ երբ ձեր ամբողջ ներաշխարը երբ ձեր հոգին, սիրտը, ուղեղը ուղագիորեն ստի առաջ կդնի որոշակի արգելակող բարիեր հանդիսացող որոշակի պատնեշներ որը որտեի նորից հնարավոր չլինի շարունակել քանդել այս պետությունը դրա պետականությունը արժանապատվությունը հասցնել զրոյի իհաշի մի այն ու մի այն նրա որ դեր կան մարդիկ որոնց հնարավոր է խაფել շարունակականության մեջ ինչև է։ Բազմիցս, պատերազմի ավարտից հետո, ոչինչ հենց այսօր։ Ամենաբարձր մակարդակով անդրադարձ է կատարվում հետևյալ միֆականացված թեզին։ Այն ժառանգությունը, որը ստացել է 2018-ին այս իշխանությունը, չէր կարող ^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*} Այսօրվա իշխանությունը բացսա ձայնում է, որ ոչ մի այլ յելք իրանկալմամբ, իջ իր դիտակցմամբ, իշ պատկերացմամբ լինել չէր կարող։ Այստեղ նի անկամից առաջանում է սա՝ փարսհարց, բայց եթե այդքանը հասկանում եիկ, եթե դա իրոք ճշմարտություն էր կամ գոն է մոդը ճշմարտությանը։ Ինչպես էիք ստանձնում Հրապարձ լուսումը այն չէ, որ հարգելի ժողովուրդ, հարգելի հասարակություն, հարգելի ազգակիցներ, հարգելի քաղաքացիներ Հայաստանի եւ Արցախի, մենք չենք ընկալում այս իրավիճակից որևէ այլ ճանապարհ, բացի այն ճքնաժամից եւ ավերից, որը բերելու ենք։ Հետեւաբար, եթե կան պատկերացնողներ, եկեք միացեք, եկեք ձեր զերկ ձերքի տան, գլուխ գլխի տան, հասկանանք ոնց ենք ընթանում նվազեցնելու համար մարտահրավերները եթե դա այդպես էլ եթե դա այդպես է, է արդյոք կար ուրիշ ճանապարհ բացի նշածից էս ի՞նչ եք տեսել իրականում իրականում տեսել եք մենք ամեն ինչ կարող ենք մենք ամեն ինչ գիտենք մենք ինչ ուզում այն անում ենք ոչ մեկը մեզ չփորձի խանգարել ոչ մեկը մեզ չփորձի հուշել ոչ մեկը մեզ չփորձի հաշվետու դարձնել եւ այլը եւ այլը եւ այլը Այսինքն երկու թեզը ստացա ժառանգության բովանդակության վերաբերյալ։ Եվ թեզը, ոչ թե թեզը, այլ փաստերը պահվածքի որևէ հատում իրարը չունեն։ Ինչու չունեն։ Որովհետև երկուսի մեջ էլ կեղծիք կա՝ բարիս, բուն իմաստով եւ ամենախորքային իմաստով։ Այսինքն չէին ստացել ժառանգություն, որը պիտի սրան բերեր առաջինը եւ երկրորդը։ Անբարտավան ինքնահավան էին այնքան որ իրենց կարծիքով եւ պատկերացմամբ ոչ մեկից բացի մի բացառություն վարչապետ Փաշինյանը նախագահ Ալիևից ոչ մեկից ուրիշ խորհրդատվական կարիք չունեին միայն Ալիևի հետ էին ճշգրտում բանակցային գործեսի նրբությունները ստացվում է նորմալ է հիմա վերադառնալով բանակցային գործընթացին եւ ստացաժառանգության Ղարաբաղյան պատերազմի ավարտ 94 թվական զինադադար ԵՌԱԿՈՄ զինադադար զինադադարի ներքո ստորագրությունները Հայաստանի Հանրապետության Արցախի Հանրապետության Ադրբեջանի Հանրապետության զինադադար եւ ոչ մի բան ավել ուշադիր զինադադար եւ ոչ մի էլեմենտ քաղաքական կառկավորմանը արընչվող Կարող էր արդյոք այն ժամանակ պատերազմը հաղթանակած Հայաստանը կարող էին արդյոք այն ժամանակ պատերազմում հաղթանակած Արցախն ու Հայաստանը ունենալ ավելի լավ փաստաթուղթ 94 թվականի զինադաթարի համատեքստում, որի մեջ ինչ ինչ սկզբունքներ կամրագրվեին։ Թողնենք սա, պատմությանը ինչ որ իմաստով եւ թողնենք սա այն ժամանակահատվածին եւ 94-ին մայիսը նկարագրող ամեն ինչ կլինի դիարժե գախնազերծված եւ կտա հնարավորություն։ Դա առավելագույնն էր, ինչին հասել էին, թե հնարավոր էր ավել, ավելիին հասնելու դիսկուսը նորմալ օբյեկտիվ դաշտ մերելու եւ պատասխան ունենալու։ Ինչևէ, 94-ին ստորագրվեց այնի ստորագրվեց։ Գործընթացը մտավ բանաքային դաշտ։ Բանաքային դաշտում Առաջին առաջարկները արդեն Միսկի խմբի համանախագահությունը ստանձնած երկրների Ֆրանսիա, ԱՄՆ, Ռուսաստան, որոնք ունենին մանդատ բանակցային գործընթացը ուղղակիորեն առաջ մղելու եւ փորձելու հասնել կարգավորման։ Առաջին փաթեթները՝ ֆունային տարբերակ կարգավորման եւ փաթեթային տարբերակ։ Ի դեպ, նորից կրկնեմ։ Երկու փաստաթուղթներ բաց է կարելի է վերցնել ծայրից ծայր ընդերցել ընդերցել անգամ թուղթ ու գրիչով նշելով անհասկանալի էլեմենտները վստահ է մասնագիտական դաշտում հարցով զբաղվածներից ցանկացածը ցանկացած զեր հարցին պատասխանի հաճույքով եթե դրանք ոչ թե որևէ մեկի կամ մեխանիզմի ստի արգասիցի արդյունքում առաջացած հարցեր են այլ իրական ձեր մոտ ծնվող ձեր իսկ կողմից ընթերցելու արժույքում ինչ են իրենցից ներկայացնում այս ֆատեթայինի պարագայում པարզ եւ բաս տեքստով արցախը մնում էր Ղարաբաղը Լեռնային Ղարաբաղը Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը նախքին լղ իմը խորթային լեզվով ասած ամբողջի շրջակա 7 շրջաններով վերադարձվում էր Ադրբեջանին իսկ Ղարաբաղը մնում էր Ադրբեջանի կազմում ստանալով ինքնավարության ինչ որ կարկավիճակ որևէ կերպ մոդ չլինելով անկախությանը կամ Ադրբեջանից անջատվելու։ Փուլայինում սա շատ քողարկված էր ներկայացված նույն բանը, որովհետև փուլայինի նախաբանը, փաստաթղթի նախաբանը, ինչի վրա պիտի հենվի կարգավորումը, նշում էր պատերազմի ընթացքում ՄԱԿ-ի կողմից ընդունած ճարարճակ 4 բանաձևերը, որոնցից յուրաքանչյուրը իր մեջ ուղակիորեն արտացոլում է ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ միայն ադրբեջանի տարածքային ամբողջականությունը հետեւաբար հետո կարաչանան մարտիք խմբեր որոնք իրենց քաղաքական նկատառումների ձերնելով փորձենք նաեւ ասել տարբերակ իրենց հավատամքից ելնելով կասային որ փուլային տարբերակը տալիս էր ամենամեծ հնարավորությունները եւ անգամ կշահարկեն ականջներից կքաշեն կասային որ փուլային տարբերակում արցախի ղարքավիճակը որոշված չէ թողում էր հետագային massamp այո massamp ոճ որովհետեւ թողում էր հետագային թե ինչ çapի ինքնաբարության է խոսքը վերաբերելու բայց անջատման խնդիրը բացառված է նախաբանում հղում ունենալով մակի նշում եմ նորից բանաձևերին բացեք կարդացեք ինքներդ հարց լավ իրավիճակում է դիվանագիտական մեր ողջ ապարատը դիվանագիտական անznակազմը երբ սեղանին այս փաստաթղթերն է լավ իրավիճակեր արդյոք հայաստանի կամ արցախի համար պատերազմը հաղթանակած հայաստանի եւ արցախի համար իհարկե ոչ եւ ինչ է սրանից հետեւում ինչ ենք ուզում սրանը դնենք փաստացի իրավիճակ ժառանգություն բանակցային գործընթացի առաջին իսկ փուլերի ինչ սրանից ելնող պիտի աבירվեր բանակցային գործընթացը եւ կրկնվեր պատերազմը Այսինքն կամ պետք է ընդունվեր մի, չգիտեմ, ողբերգական որոշում, որ քանի որ սա է դրված սեղանին, ուրեմն մենք արդեն ամեն ինչ տանու ենք տվել, եւ Ադրբեջանը ոչ մի բանի չի համաձայնվելու եւ ունի ռեսուրս չհամաձայնվելու, այո։ Մենք պատկերացնում ենք ընդհանրապես ինչ է իրենից ներկայացնում բանակցային գործընթացը, թե Բովանդակային տեսանկյունից թե էթիկայի տեսանկյունից, թե նրա դերակատարների անմիջական, մասնակցության, ներգրավվածության եւ ազդեցության տեսանկյունից։ Հայաստանն ունեցավ ճգնաժամային քաղաքական իմաստով կամ դիվանագիտական իմաստով ճգնաժամային փուլ՝ ՀՀ-ի Լիսաբոնի գագաթաժողով, երբ Հայաստանի հանրապետությունը ստիփած եղավ կիրառել վետոյի իրավունքը։ Նշեմ Վետոյի իրավունք իրարել նշանակում է դու մի ակնես քո հետ քվյարող չկա դու մնացած ես մենակ ԵՀԿ այդ ողջ մեծ ընտանիքի մեջ եւ երբ որ դու quieraում ես այդ վետոն այո դու ունես դրա իրավունքը նախատեսվում է նրան նման իրավունք բայց եթե մենք սա դիվանագիտականից տեղափոխենք ոչ դիվանագիտական մարդկային կամ քենցաղային լեզու դու շերև կացնում ես դուրը դու մենակ ես անկամ այս պարագայով եւ այս պայմաններում հայաստան այդ վետոյի իրավունքը կիրառելով հանդերձ չէր մտածում չէր կանգնում խնդրի առաջ որ ամեն ինչ այն աշչան կործված է որ պետք է ոչ թե դուրս շղկасնել այլ չգիտեմ բանակցային սեղանին եղած ամեն ինչ շփրտել բոլորի դեմքին կամ մի միտում շատ ծարծ եւ հասկանալի Բանակցային գործընթացում պետք է դիջքերը ամրապնդել, պետք է ուժեղացնել, պետք է լինի մտքի գեներացիա, պետք է լինի բանակցային տակտիկա, պետք է լինի բանակցային ռազմագիտություն միաժամանակ բանակցային սեղանից դուրս գործընկեր երկրների յուրաքանչյուրի հետ տարվող այնպիսի խորքային աշխատանք, որ կո թեզերը, կո մոտեցումները, կո համար կարևորագույն սկզբունքները հասանելի լինեն նրանց Իս դիմացինի կողմից ամբողջ մատուցվողը կարողանա անցնել քո ֆիտրով։ Եվ ցանկացածը, ցանկացածը եւ առաջին հերթի միջնորդները սկսեն անցնել երկու տեսակետներն էլ։ Սա է բանակցային գործընթացը, որում պայմանական արտահայտություն օկտագորցենք։ Այդ ճոճանակը ժամանակ առ ժամանակ շեղում է ունեցել Միկոմ կամ մյուս կողմ եմիշնորդների աչքերով Հայաստանում տեղի ունենում իշխանապփոխություն Հայաստանում տեղի ունենում իշխանապփոխություն իշխանապփոխությամբ, փաստով եւ հաջորդած բանակցությամբ բոլորի համար པարզ է դառնում որ այդ ճոճանակը այնքան է թեքվել դեպի Ադրբեջան որ հնարավոր չէ այս ձևով հասնել որևէ նորմալ լուծման այսինքն Փորձենք նորից բացել փակագծերը։ Արցախում եւ Հայաստանում կա կամք, կամք շատ կարեւոր արտահայտություն, իմաստ եւ խորություն, շարունակելու բանակցային գործընթացը, պահպանելով կոլեգիալությունը եւ հարգանքը բանակցային գործընթացի բոլոր դերակատարների նկատմամբ, բայց միևնույն ժամանակ մտքի պայքարում, դիվանագիտական ցեղանին, միուս կողմից սեփական երկրում հզորությունները մեծացնելով, ավելացնելով, տնտեսությունը կարգի վերելով, իրավիճակը փոխելով, ցույց տալով աշխարին, որ հնարավոր է զարգանալ կոնֆլիկտը ունենալով, բայց հնարավոր է զարգանալ, հասնել նրան, որ բոլոր դերակատարների համար ճարձ լինի, ոչ ճոճանակը շատ է շեղված, շատ։ Արցունք։ Եկավ հաջորդ Արկա է անգամ ոչ իշխանապողությունը, իշխանակումներով ընդհանուր պետություն։ Տեղի ունեցավ շատ հետաքրքիր երևույթ։ Ընդհանուր պետություն կարող է գոյացել, կարթալ եւ այլն, նորից, որտեվ բաց է փաստաթուղթը։ Արդեն իսկ նախատեսում էր, որ Ադրբեջանը եւ Լեռնային Ղարաբաղը միասին ստեղծում են ընդհանուր պետություն։ Ադրբեջանը սամերջաց։ Ադրբեջանը սամերջաց եւ այն տարիների համար արած մեծագույն դիվանագիտական սխալ, որից անմիջականորեն իհարկե օգտտվեցին հայկական կողմերը։ Որտեմի բան պարզ էր։ Եթե դու ես ուզում իրավահատությունների եւ լիազորությունների դաշտում ինչ որ բաներ հatkarցնելով լեռնային Ղարաբաղին, նրա հետ կազմել ընդհանուր պետություն, բնականաբար բանակցային գործընթացի վրա սա պիտի բերեր իր անդրադարձը։ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահի աշտոնավարման ընթացքում սկսվեց գործընթացը Պրահայան ապա այն վերածվեց եկավ հասավ Փարիզքի վեստ գործընթացի։ Փարիզքի վեստ պայմանավորվածությունների քննարկումը, քննարկումների արդյունքները չեն վերածվել միջնորդների կողմից ներկայացված փաթեթի եւ դրա համար այսօր ի տարբերություն Պուլային փաթեթային եւ ընդհանուր պետություն տարբերակների սկզբի հնարավոր չենա բացել ու կարդալ որպես փաստաթուղթ։ Բայց փողարենը իհայտ եկան տարբեր ժամանակների համանախագահների այսպես անবানենք՝ ուղերձները, հարցազրույցները, խոսքը, տարբեր միջոցառումների ժամանակ եղած ելույթները, որոնցից հնարավոր է հավաքել ինչ է տեղի ունենում պարիզում եւ քիվեստում։ Պաստացի սա մի հանգրվան է բանակցային գործընթացում, որտեղ համարում էին միջնորդները, որ կողմերը շատ մոտեցել են համաձայնության հասնելու։ Ինչ էր սա իրենից ներկայացնում՝ իդեմս այդ գախնազերծված բոլոր էլեմենտների միավորման։ Հայրալիևը բանակցում էր եւ մտ էր համաձայնության, որ դրան այն Ղարաբաղի հանրապետությունը իր խորթային շրջանում եղած լրիվ սահմաններով եւ գումարած դրան լաչինի միջանցքով ուղղակիորեն յառանում է Հանում հայաստանի հանրապետությանը փոխարենը ադրբեջանը նախիջևանի կապող ճանապարհի հարցը շոշափում որն էլ ըստ տարբեր դետալների պետք է ունենար այնպիսի բնույթ, որ չխախտեր հողի վրա սյունիկում մեր ունեցած ինքնավարության և որևէ էլեմենտ։ Խոսվում է անգամ մանրակրկիտ ձևով անդրադառնում էին դետալներին, որ դա վեր երկրային էստակադայի բնույթը պիտի ունենա։ Ալիևը վերջի պահին հայր արևինը խոսքը վերաբերում հրաժարվում է այս պայմանավորվածությունների կյանքի կոչելուց եւ փաստաթուղթ դարձնելուց եւ այս գործընթացը ստվերվում եւ դուրս է գալիս օրակարից։ Ոշադիր Ադրբեջանը պատրաստ էր քննարկելու այդ տարբերակը եւ քննարկում էր այդ տարբերակը։ Այստեղ կա մի շատ կարեւոր հիմնավոր նախապայման այս process-ի։ Ինչպե՞ս էր Ադրբեջանը քննարկում այդ տարբերակը։ Այդ ո՞նց եղավ, որ ամեն ինչի պատրաստ Ադրբեջանը քննարկում էր այդ տարբերակը։ Որտե՞վ դիմացը տեսնում էր կամք, կամք։ Որ չկա դիմացը բանակցող, որը պատրաստ է նվիրել ամեն ինչ պայմանական բեռնաթափման սկզբունքի ներքո եւ պետք է փորձել պայմանավորվել գտնել այն լուծումը կամ այն հատման կետը, որը կտա հնարավորություն իրապես առաջ շարժվելու եւ երկարաժամկետ տեսանկյունից տարածաշրջանում խաղաղություն հաստատելու։ 2007 թվական Ուշադիր 2007 թվական։ Մադրիդյան սկզբունքներ։ Մադրիդյան սկզբունքներ իրենց առաջ, առաջին մտահղումը, որտեղ առաջի անգամ շատ հստակ ամրագրվեց, որ կառկավորման գործընթացը պետք է հենված լինի 3 հիմնարար սկզբունքների վրա։ Ուժի եւ ուժի սparnalikի բացառում, տարածքային ամբողջականություն և ազգերի ինքնորոշում։ Երեք հիմնարար սկզբունքների վրա։ Բազյան սկզբունքների ներքո բացի երեք հիմնարար սկզբունքներից կային նաև գախնազերծված հետո ավելի ուշ գախնազերծված վեց հիմնական տարերը, որոնք չէին ներգրասում ամբողջ փաստաթուղթը, ամբողջ փաստաթուղթը այդպես է չգախնազերծվեց, բայց տալիս էին ամբողջական տպավորությունը առաջարկված փաստաթղթի վերաբերյալ։ Ուրեմն Մարդության սկզբունքների առաջին փուլում 2007 թվական կատարվում է Ա-ական առաջընթաց բանակցային գործընթացում ինքնորոշման իրավունքը հավասարապես քննարկման դաշտը ^{*} բոլորի ամբողջականության եւ ուժի կիրառման սպառնալիքի բացառման սկզբունքի հետ միասին սակայն դեր չի ամրագրում դրա մեխանիզմը որպես այդպեսին։ Ուշադիր։ Ֆիքսում է թեզը, ի՞նչ ամրագրում մեխանիզմը։ Կրկնում եմ 2007 թվական։ Ինչ է ստացվում։ Հիմա փորձենք ուղակի շատ ճարս բացել այդ փակագիծը։ Արաջի նախագահից հետո, այսինքն 98 թվական։ Ունենալով ժառանգություն, երբ ոչ մեկը ինքնորոշման իրավունքի իդեմս անջատման հնարավորության մասին անգամ չի ուզում խոսել։ Եվ ՄԱԿ-ի հետևում ունենք 3 փաթեթները բոլորն էլ նախատեսող Ղարաբաղ-Ադրբեջանի կազմում։ ՄԱԿ-ի հետևում ունենք Լիսաբոնը, մեր մենակ մնալը եւ վետո իրավունք ունի առելը։ Ոչ մեկը չի մտածում, որ պետք է հիմա հասարակության, հանրության աչքի առաջ ուղղակիորեն սկսել քարկոցել ունեցած ստացած ժառանգությունը քարկոցել պայմանական ասենք նախորդներին փորձել դրա վրա շահել ներսուն դիվիդենտներ հերնել անիծած թե դրսում ինչ կլինի որովհետև կամքից բացի կա գիտակցում մենք գործ ունենք պետության հետ ոչ թե համանքի Ոչ թե սոված ծարավ համանքի, ոչ թե քրչոտ համանքի, պետության հետ։ Իսկ պետությունը ինչ շահերը առաջ է տանում, քարը քարին դնելով առավել եւս, եթե խոսքը վերաբերվում է անպատանգությանն ու արտակին քաղաքականությանը։ 98-ից 2007 թվական այս ամբողջ ընթացքը կարողացավ այդ ժառանգությունից, որի մասին նոր նշեցի՝ բերել իրավիճակի, երբ ինքնորոշման իրավունքը հավասարապես քննարկման առարկա է թե՛ կուս և տեսականորեն, քննարկման առարկա է տարածքային ամբողջականության եւ ուժի եւ ուրիշ սпарնալիքի ղիրառումը բաժարման սկզբունքների հետ միասին։ Հոգացանք ինչ է կատարվել։ Մադրիդիա սկզբունքների արդեն 2008 թվական անցում են կատարում երրորդ նախագահի աշխատնավարման շրջա։ 2008 թվականի քննարկումները, բանաակցիաները եւ այլը Մադրիդիա սկզբունքների կտրվածքով բերում են որոշակի ཐարմացման։ ཐարմացման իմաստը կայանում է հետեւյալում։ Տեսական թեզը ինքնորոշման իրավունքի եւ նրա քննարկման ստանում է պրակտիկ նկարագիր բրակտիկն է կարագիրը հետևյալն է որ Ղարաբաղի քարքավիճակը պետք է որոշվի ապարտադիր կամ արտահայտման միջոցով բարձլեսով ասած հանրակվե Ղարաբաղի ժողովուրդը հանրակվեյով որ պիտի որոշի իր ճակատագիրը ուշադիր 2007 թվականի ԱԵԱԿԱՆ արձունք գրանցած Բայց դերևս տեսական մակարդակի մնացած թեզը 2008 թվականի տրանսֆորմացիայով արդեն երրորդ նախագայորոք նույն քարը քարին ավելացնելու տرامբանությամբ ծերես նրա պրակտիկ իրարման գործիքի եւ մեխանիզմի հաստանում ենք այսքանը պատկերացնում ենք իդեպ Առաջին անգամ համեմատած բոլոր մինչ այդ եղած փաթեթների հետ որոնց մասին խոսեցինք Համանախագահ երկրները արեցին շատ հետաքրքիր հայտարարություն խոսքը վերաբերում է Լակվիլայի եղած հայտարարությանը համանախագահ երկրների ղեկավարների կողմից արված, որը հետո մի քանի անգամ կրկնվեց կամ ուղակի հղվեց Լակվիլայի վրա որ բանացային գործընթացը պետք է առաջ գնա հիմքում ունենալով Երեք հիմնական սկզբունքները՝ տարածքային ամբողջականություն, ուժի և ուժի իրարման բացառում եւ ազգերի ինքնորոշում եւ արթարացի լուսումը Ղարաբաղյան հակամարտության պիտի լինի այս հիմքում։ եւ վեց տարերի մեջ գախնազերծված մասի դնելով պարտադիր կամարտահայտումը կամ հանրաքվեն։ կամ Ինչ տեղի ունեցավ Ոշադի Եթե նրանք բոլորը փաթեթներ էին, որոնք առաջարկվում էին կողմերին, եւ Միսկի խմբի համանախագահությունը պահում էր իրեն որպես մոդերատոր բանակցային դաշտը ապահովող, Մադրիդյան սկզբունքների પરાգայում նա արտահայտեց միասնական դժգոհում նշելով, որ արթարացի ղեկավարումը պետք է հենվast ընայս ամենի վրա հաշقانում ու պատկերացնում ենք ուր եւ ինչքան բարձրացված ինքնորոշման իրավունքը հաշقان ու պատկերացնում ենք այդ նույն ճոճանակը որը Լիսաբոնում եւ մնացած փաթեթներում այս կարքի շեղված էր դեպի Ադրբեջան կամք գիտելիկ շարունակական աշխատանքին հավատարմություն ունեցող բանակցողները, առաջի դեմքերը, ղեկավարները կարողացան հասնել նրան, որ ոչ թե մենք կանրում ենք, ենք դուրս երկացնելու վրա, ոչ թե մենք բանակցային սեղանը վեր ենք ածում քաոսի, այլ հետևողական աշխատանքով ճոճանակը հետ ենք վերում դեպի մեր ազգային եւ պետական շահեր։ Շահունակությունը։ Մադիյանի սկզբունքների հիմքի վրա Ռուսաստանի երկու մակարդակով միջնորդության բավական ակտիվ ջանքերի շնորհիվ Մեծվեձևի նախագահության օրոք Ռուսաստանը իջանկերը ակտիվացրել էր թե որպես համանախագահության երյակից մեկը թե իր ազգային մակարդակով կազմակերպելով բազմաթիվ հանդիպումներ Սարգսյան-Ալիևի ժամի çapում։ Բերում հասցնում են իրավիճակը Կազանյան փաստաթղթի Այնքան մտ են բոլորի կարծիքով կարկավորմանը որ կազանյան փաստաթղթի կազանյան հանդիպումից առաջ եպ նախատեսում էր որ կստորագրվի փաստաթուղթ համանախագահ 3 երկրների ղեկավարները անմիջական կապի մեջ են մտնում հայաստանի եւ ադրբեջանի ղեկավարների հետ անմիջական կապի մեջ նրանց ողջունելու ավարտին հասնել սկզբունքների վերաբերյալ կարկավորման սկզբունքների վերաբերյալ փաստաթուղթը որտեղ կրկնում եմ երեք հիմնարար սկզբունքները ազգերի ինքնորոշումը իր մեջ պարունակող եւ տարերը տարերի մեջ նախատեսող առնակեն Ադրբեջանը վերջին պահին ասպէս կոչված նոր առաջարկներ անելու ներքո տապալեց Կազանյան փաստաթուղթը այսինքն Ադրբեջանը համարեց ոչ ճոճանակը հիմա ընդհակառակը շեղվել է հակառակ կողմը ճիշտ է ադրբեջանը սխալեր ադրբեջանը սա մեր անձնական քարտիկներից մեր հանրային քարտիկներից zat ունի այս դรามավանությունը բանակցային գործընթացի շարունակությունը պիտի տաներ նրան որբիսի հասկանալի եւ պարզ լինի հասկանալի լիներ եւ ճարձ լիներ այդ ճոճանակը արդյոք շեղված է եւ շեղված է ինչքան սակայն մի շատ կարեւոր հանգամանք միջազգային հարցونه ինչպես նաեւ համանախագահ երկրները բավական ցաներ տարան ադրբեջանի նման դեմարշը կազանու բավական ցաներ որովհետեւ դիվանագիտական տերմինաբանության ըստած Բոլորի լարված բավականին աշխատանքը, որը պիտի հասցներ ինչ որ ելքի, չհասցրեց։ Չհասցրեց։ Եվ համանախագահները բոլոր հնարավոր առիթներով ծույց էին տալիս ցանկացած տեսնողի համար անկարելի եւ հասկանալի լեզվով, որ իրենք Հայաստանը այն մասով, որ մասնակցում է բանակցություններին, ոչ լիարժեք, բայց մասնակցում է թե՞ Համանախագահաների աիցերի միջոցով եւ հանդիպումների արցախ, ներկային Ղարաբաղի հանրապետությունը ունեն կարծцоղականություն, անկալելի եւ հասկանալի են միջնորդների համար, իսկ ադրբեջանական դեմարշը չի ընկալվում։ Պատահական չի որևէ կերպ, որ մենք հետո ադրբեջանի նախագահի կողմից կլսենք անկեղծացումը, որ նրան միջանցկներում ստիպում են ճանաչել Ղարաբաղի անկախությունը ով է ստիպում ինչ մի ចանկում ախր ամեն ինչ սրանով ահծած էր Ադրբեջանը չստանալով իր ուզածը բանակցային գործընթացում եւ սեղանին մի կողմից փորձելով այդ ճոճանակը ինչ որ ձևով հետ վերել իր կարունների եւ падկերացումների մեջ մյուս կողմից դեմարշը տեղափոխեց ուղակի օրեն շփման գծ 14-15 թվական էսկալացիաներ եւ 16 թվական ապրիլ հրահրաված պատերազմ։ Սակայն այստեղ եւս ունենք Իրաքանում շատ յուրահատուկ իրավիճակ։ ողջ միջազգային հարությունը համանախագահները առաջին հերթին կասկած անգամ ճունային, որ պատերազմը սկսեց եւ նախաձեռնեց Ադրբեջանը։ 1 Երկրորդ. Բոլորը վստահ են, որ Ադրբեջանը դրա համար բանակցային սեղանին դիվանագիտության ներքո գին է վճարելու պատերազմի ավարտից անմիջապես հետո։ Երկրորդ. Ադրբեջանը ինքը շատ լավ համոզված էր, որ ինքը բլիսկրիկ չի կարողանալու անել չի ստացվելու։ Եվ մյուս կողմից համուզված էր ու վստա, որ Հայաստանի հարաբերությունները գործընկեր երկրների հետ եւ առաջին հերթին ռազմավարական գործընկերոջ Դաշնակցի Ռուսաստանի հետ այն ողակն ունեն, որ այդ ռազմավարական գործողությունները երկար տևելու որևէ շանս չունեն։ Գիտե՞ս նաև, շատ པার্স, որ Հայաստանի հարաբերությունը ունի դիվանագիտական եւ քաղաքական քայլերի որոշակի գործիքակազմ ընտրանի, որը կկիրառի, եթե այս ամենը շարունակություն ունենա։ Օրինակ, եթե պատերազմը չդադարի մինչև 7-րդ օրը, Հայաստանի Հանրապետությունը կճանաչի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախությունը։ Եթե պատերազմը շարունակվի մի փոքր ավել, Հայաստանը կօկտագործի ոչ միայն իր ներուժը, այլ նաև այն ամենը, ինչը կոչվում է ռազմական եւ ռազմակախական համագործակցան արտաքին բաղկացուցիչ։ Ռուսաստանի դաշնություն երկում պայմանագրերի ահռելի բազա աթամակցուն հապկին։ եւ ադրբեջանը porcelov Իլհամ Ալիեւը, կլանը Ալիեվյան, porcelov ինչfor անգամ մինիմալ պատար փոկեց հույս տալ հանրությանը աշխատանք հասկանալով որ դա որևէ կերպ ի ցանկալի արդյունքը չէ որտեվ նայվ ռազմի դաշտում դա չունի այդ բալանսի տարբերությունը պատերազմի 4 օրվանից գնաց ճանապարով որ պետք է արակ կանգնեցնել պատերազմը Ինչ եղավ։ Պատերազմի դադարից անմիջապես հետո իդեվ պատերազմը դադարեց ոչ թե որևէ նոր փաստաթղթով զինադադարի այլ կոչ անելով եւ կանգնեցնելով ռազմական գործողությունները կանգնեցնելով ստիպելով կողմերին վերադառնալ 94-5 թվականների պայմանավորվածությանը Ես ուզում եմ ստեղ առանձնացնել շատ կարևոր էլեմենտը 94-95-ի պայմանավորվածություններում մենք կոնֆլիկտի 3 կողմ ունենք իրենց ստորագրություններով ներառել են Ներդարալ Լեռնային Ղարաբաղ։ Եվ Ադրբեջանի բոլոր ձգտումները հրաժարվել 94-95-ից 16 ապրիլյանի ոarticle-ում ունենալ նոր համաձայնություն իչիկ դարձան, որովհետև կար կամք, որովհետև կար ռազմական բախկասուց արժանի տված հակահարվածով Եվ որովհետև կա դիվանագիտություն, որը աշխատում էր Օρνիբուն, եւ որովհետև կա տեղեկատվական պատերազմում այնտիսին ներգրաված ներուժ, որը ցուլ չէր տալիս Ադրբեջանի որևէ դաշտում առանցին վերծրած, այլ չհասած միասին ամբողջ համայնապետկերում։ Իրեն ազգալ ենքան ամուր, որ շարունակել ինչ որ բան, բնդել ինչ որ բան, փորձել ստանալ ինչ որ բան։ Եվ այլ։ Եվ այս paragay-ում 2016-ի ապրիլյան պատերազմից հետո Ադրբեջանը ստացավ դիվանագիտական ապտակը։ Ստիպված եղավ համաձայնել Վիեննայի եւ Սանկտպետերբուրգի համաձայնություններին, որոնց արդյունքում շփման ողջ գիծը պիտի ինքներ արտաքին մոնիտորինգի ներքո։ Այսինքն շփման գիծը պիտի լեգիտիմանաժ որպես արտաքինի կողմից վերահսկվող ས་համան այսինքն արդյոք պիտի դառնա բոլորի համար անգամ բացահայտ տեսանելի ցանկացած ծադրողը այսինքն մենք պիտի ստանանք հնարավորություն նրա նախահարցակերտпарն ու կետսվածքը որոշակի ས་համանապակելու եւ ուղղակիորեն տرامաբանական դաշտ մցնելու Հետո արդեն այս նոր իշխանությունների ժամանակ Ադրբեջանը կհրաժարվի Վիեննայ եւ Սանկտպետերբուրգի համաձայնություններից։ Ադրբեջանը կհրաժարվի իսկ ներկա իշխանությունները կասեն ԿՍՏ-ն հերթական անգամ, որ Ադրբեջանը ոչ այտեր հրաժարվել։ Սակայն դրանից պատկերն ու փաստերը չեն փոխվում որևէ կերպ։ Ջոջանակի տեսանկյունից առաջացան խոսակցությունները ռուսական կամ լավրովի պլանի։ Դա ասես մի շատ հետաքրքիր էլեմենտ։ Էդ հետաքրքիր էլեմենտի ամբողջ այյուսությունը կանում է նրանում, որ սրա մասին եղել են խոսակցություններ, բայց չի եղել գաղտնազերծված փաստաթուղթ։ Ցանկացած նորմալ ծրամաբանությունը եւ էթիկան հուշում է, որ դու կամ պիտի ունենաս գաղտնազերծված վիճակ։ Եվ այդ գախտնազերծված mass-ի վրա կառուցած կոդատողությունները, կամ եթե չունես գախտնազերծված վիճակ, դրա վրա դատողություններ կառուցելը մոտավորապես նման է նրան, որ ինչ որ մեկը մյուսին ասում է՝ գիտես, այս հանգուցյալը ինչ որ ցանկություններ ունի, որ մենակ ինձ է ասել։ Հնարավոր չէ ճշտել, հնարավոր չէ փաստել։ Հնարավոր է, եթե գախտնազերծես։ Բայց եթե գախտնազերծես, դիսկուսնել գախտնազերծվածին համապատասխան կլինի մանիպուլյացիայի դաշտը կավարտվի։ Բայց եթե անկամ անդրադառնանք ռուսական պլանի այդ հատվածներին, որոնցից հնարավոր է պատկեր վերականգնել։ Կարելի է խոսել հետեւյալի մասին։ Երկու շրջանները, Լաչինը եւ Քելբաջարը, շատ ամուր կապով էին միանում Արցախի քարքավիճակի որոշման խնդրին, այսինքն բանաձևը 5+2+հետո քարքավիճակ վերափոխում է 5 քարքավիճակ եւ 2 բանաձևի, միևնույն ժամանակ անորոշության էլեմենտ մցնելով որոշակիորեն, երբ քարքավիճակին ամրադառնալ եւ դրա բոլոր դետալների հետ կապված նմա հարց։ Եթե մի պահ պատկերացնենք, որ այո, դա եղել է արդեն Մադրիդյանի ինչ-որ վերսիա, որը քննարկվել է։ Բայց այստեղ པարզ տրամաբանությունը հուշում է հետևյալը։ Բոլորը անխտիր հայտարարել են, բոլորը անխտիր Պատերազմից առաջ, Պատերազմի ժամանակ, Պատերազմից հետո։ Որ Սեգանին փաստաթղթեր են, որոնք ամբողջովին Մադրիդյանի տرامբանության ներքո են հետևաբար երեք շգզմունքների արկայությամբ։ Եվ հետևաբար այդ թվացյալ անորոշությունը, որը մի ուժ է եղել այդ ճոճանակի որոշակի շարժումը դեպի Ադրբեջան, ինչի պիտի ^{*} բերեր։ Շատ པարս։ Դա ի՞նչ է պիտի բերեր։ Ավելի գեներացված։ Ավելին մտքի կռիվը հաստատակամ եւ ուժեղ դարձրած։ Ավելի գործընկերների այդ հարաբերությունները սերտացած, ավելի սեփական դիժկորոշումները սկզբունքային կետերը հասանելի դարձնող գործընթացի ոչ թե ինչ որ թմբուկ զարկելու փախեք բոլորըդ ես ժարրังություն եմ ստացել, որի հետ չգիտեմ ինչ անեմ, ոթքերիս է ընկնում, գլխիս է ընկնում, իսկ իրականում դե դուք ախր բոլորը թո հասկանում եք, որ ես ստում եմ։ Խնդիրը ժարրังության մեջ չէ, խնդիրը նրա մեջ է, որ Փաշինյան ու իր ամբողջ թիմը։ Ղարաբաղը հայերենիքի մեր հատվածը իրենց ողջ արժե համակարգի մեջ անկալել ու դիտել են որպես բերր ոչ թե որպես հայրենիք, այլ որպես բերր։ Եվ երբ որ ամբողջ դիվանագիտական սեղանը, ամբողջ գործընթացը վերածվեց քաոսի, ամեն քայլի հրահրելով պատերազմ, դառնալով անհասկանալի բոլոր գործընկերների համար դառնալով անվստահելի բոլոր գործընկերների համար դարձնելով իրավիճակը այնպեսին որ իր ողջ բանակցային գործընթացում բոլորի աչքերում ապակառուցողական Ադրբեջանը դարձավ կառուցողական իսկ Հայաստանը կործես դեմքը, պատիվը, արժանապատվությունը տալով բոլոր շանսերը Ադրբեջանին գնալու արկածախնդրության, որը անկարելի կարող է լինել մնացածի կողմից Եվ այո, մենք ունեցանք այս պատերազմը։ Մինչ այդ ջախջախած ճաղ երկրով իր բոլոր ինստիտուտներով մենք ունեցանք այս պատերազմը, որի քաղաքական բախկաոսիչը հրահրել էր ողջ ընթացքում։ Ռազմական բախկաոսիչը, տեղեկատվական բախկաոսիչը նույն կարգի փշրված եւ անապատի վերածած։ Եվ մենք ունեցանք այս պարտությունը։ Արդյոք ունեցել եմ ասել եմ ցանկացած ազգի համար իր պատմության մեջ կան եւ պարտություններ եւ հաղթանակներ բայց մենք այս բարագային լրիվ ուրիշ իրավիճակ ունենք սա իշխանության եւ նրա ղեկավարի պարտություններ ոչ թե հայոց բանակի սա պարտություններ որը արժանապատվությունը հարված ուներ իր մեջ սա պարտություններ որից մեջքները հիմա չենք կարողանում ուղղել։ Ինչի համար։ Փորձենք շարունակել փոքրիկ դաթարից հետո։ Գիտեք, շատ բարդ է այս ամենին անդրադառնալ փորձելով զսպել կամ կառավարել էմոցիաները։ Այն պարագայում, երբ այս իշխանությունը 2.5 տարի հնարավոր ու անհնարը արեց, երկիրը ապարտության տանելու։ Բոլոր առումներով եւ բոլորի մասերով։ Ջառջախելով ճաղ բանակցային ցոցընթացը։ Նետելով մարտահրավերներ բոլոր ցոցընկերներին եւ բոլոր ցոցընկերների համար դառնալով անլուրջ, անվստահելի, բոլորի հետ խոսելով այնպիսի լեզվով, որով փողոցում Երևի անկամ ընդունելի եւ կարելի չի լինի կամ դրա համար ուղղակի չգիդեմ խնդիրներ կստեղծվեն։ Դիվանագիտությունը հասնելով զրոյի, ուղղակիորեն դարձնելով անապատ, անվտանգային համակարգը, բանակը, արժը զրկելով առիթ ու անառիթ հնարավոր բոլոր եղանակներով ու ձևերով, թե ինստիտուտը, թե մարդկանց ու դերակատարների շրելով մեր ազգային միասնության եւ համերաշխության բոլոր ինստիտուտները որպիսի բոլորը դառնան իրար թշնամի այսինքն ինքան տարաբնույթ ջրբաժաններ դնելով որ մարդկանց հանճոյան ցիսկուսը ներսում ամբողջ մտածելիքը դուրս գա ազգային պետական շահերից արժեկային համակարգից հայրենիք ունենալու պաշտպանելու պահպանելու ամենասուր խնդրից եւ վերացվի ինչու կենցաղային տխմարության ամեն ինչ արվեց բոլոր անքտի ուղություներում տեղեկատվական դաշտի դերակատարները ջարտած ու փշրած արտակին տեղեկատվական դաշտում պատերազմողներին べるած մսրած ներքին տարաբնույթ խարնավանքների մեջ թողելով իրենց հիմնական ֆունկցիաներն ու գործառույթները ամեն ինչ արվեց պետությունը պարտության տանելու արվեց մինչև պատերազմը արվեց պատերազմի ժամանակ շարունակում է արվել հիմա նաեւ սյունիքում տեղի ունեցածին տեղի ունեցողին շատ ենք անդրադարձել Ինչ է կարծում։ Սա վերջն է։ Ոչ։ Ամեն ավել օրը, ամեն ավել ժամը մեծացնում եմ արտահայտները, ստեղծում նորերը եւ ավելին ձեզ ասեմ։ Մենք հիմա գործում ենք, ապրում ենք, շնչում ենք անկանխատեսելիության դաշտում։ Ոչ թե հասարակությունը, պետությունը մատնված է անտերության ան ավելի վատ իրավիճակ ունենք որ կատարվում են խայլեր ու գործողություններ որոնց հետ առերեսվում ենք արդեն որպես տեղի ունեցած փաստ եւ անգամ այս պարագայում սուտը նրա խորությունը նրա ծավալը նրա դոզան չի պակասում այլ շարունակում է ավելանալ Այսօր այսքան խրեցինք ձեր ժամանակից մեկ անգամ եւս այդ էքսկուրսա անելու ցույց տալու զրույցով բացատրելու եւ կա հնարավորություն ասում եմ յուրաքանչյուր ասվածը բացելու եւ ինքնուրույն կարդալու որպես փաստեր ոչ թե որևէ մեկի մեկնաբանություններ հասկանալու եւ պատկերացնելու համար որ պատերազմը տան ու տված մեր երեխաների կյանքերը խլացը հայրենիքի մի հատվածը կործերածը այն գործընթացում որտեղ շառնակվում են կորուստները փորձում է հենվելով խափվածների եւ խափողների վրա իր կյանքը երկարացնել իր կյանքը նկատունենալով իր իշխանության լինելը եւ այդ ամեն երկարացող օրը Հիշեք մի բան՝ արհավիրքի նոր տեսարան ավելի ցաներ արհավիրքի սпасում։ Եթե ուզում եք լինել խափված, վերանայեք ձեր խափված լինելու ցանկության մոտիվացիաները։ Հիշեք մի բան՝ վաղ այս ամենը պետք է լինելու բացարձակ զավակներին թորներին եւ այլ։ Եթե չեք ուզում լինել խափված, դες բոլոր հիմքերը տրվել են խափված չլինելու համար բայց կամի իման որ փաստ է եթե մենք ուզում ենք ուղալ մեր մեջքը եթե մենք ուզում ենք չկորել քարտեզից եթե մենք ուզում ենք արժանապատիվ շփվել աշխարհում տարբեր ազգերի ներկայացիչների հետ եթե մենք ուզում ենք չամաչել ուչ տոկնվել ինձ սեփական զավակներից ինձ պետք է վերամեծնարկ եւ վերածնունդ առանց այս գործող իշխանությունների եւ դերակատարների առանց շատ པարս պատճառով այն գոր պարտությունից այն արժեզրկումից հետո որ այսօր կա Նրանք չեն կարող ներկայացնել Հայաստանի Հանրապետությունը որևէ գործ դերական իմաստով գործ անել Արցախի համար։ Նրանք չեն կարող ներկայացնել մեզ որպես պետություններ, որպես ժողովուրդ, որպես ազգ։ Չեն կարող ուղղիորեն։ Մենք պետք է վերացնունդ վերամեքնարքի միջոցով եւ այս պարագայում անկախ նրանից թե դատարանը x պահին կապահուսցի իսկ վստահ են որ կապահուսցի հանցավոր գործունեությունը հանցավոր անգործությունը թե դավաճանությունը նրանք պիտի հերանան եւ մեր վերամեծնարքին եւ վերածննդին ոչ մեկը պիտի չխանգարի միայն այս պարագայում թունելի վերջում լույս կերևա եւ մի ամուր ջանքերով մենք կփորձենք այսքան ջարդված, այսքան կոտրված բասն այլ ապակայն եւ փորձել մեր զավակների ուսերունների համար կառուցել այդ ապական սա է միակ հնարավորությունը տխուր է ոմանորի շեմին տոների շեմին այո տխուր է տոներն էլ այս տարի տոների նման չեն բայց միևնույնն է Ես այսօր հաղորդում եմ խոսքս կավարտեմ մաղ թանկով։ Ես ուզում եմ գտնենք այդ լույսը։ Թունելի վերջում երևացող լույսը։ Ես ուզում եմ հավատանք, որ մենք ի վիճակի ենք մեծ քներս ուղելու։ Եվ առաջին հերթին ի վիճակի ենք չխափվելու մեծ ստողերին։ Մենս այս օրը հասցրածներին թույլ չտալու շարունակել իրենց ծեվգորցը հասնելու նրան, որ բոլորը ստանան իրենց արժանի պատիժը նաև նրա համար որպիսի այդ նույն պատմությունը ներառող падժի պատմությունը ցերունդների համար այնպիսի դաս լինի որ նման գայթակղությունից բոլորը զսրտ լինեն եւ այդ բaragay-ում մենք կարող ենք թունելի վերջում լույսը տեսնել տեսնել վերա մեկնարկ եւ վերածանանդի հնարավորություն ես մաղթում եմ այդ լույսը մեզ բոլորիս մեր բոլորի ընտանիքներին եւ նաեւ մեր զորակցությանը մեր զորավաս տղաների ընտանիքներին աստված նրանց ողքին լուսավորի բոլորիդ համբերություն մեր զորակցությունը մեր բոլոր հայերենիք տուն բնակավայր կործրած հայրենակիցներին մեր զորաակցիոնը այսօր անորոշության, վախի մթնոլորտում ապրող մեր հայրենակիցներին Արցախում եւ Սյունիքում եւ մեր զորաակցիոնը բոլոր ուղությունների, բոլոր այն մասնակիցներին, որոնք ոչ թե այսօր մտասում են եւ բոլոր մարդկանց, որոնք ոչ թե այսօր մտածում են օր առ առ սահմանը բացվելու ողրայի մարտաղախտելու վերաբերյալ, այլ հույս են փայփայում, որ մենք կվերացնվենք և իրենք իրենց ներդրումը կունենան այդ վերածննդի մեջ լուիսես եւ ձեր օջախներին շնորհակալություն ուշադրության համար տեսություն